Ինչպես են ինֆլուենսերներն ազդում բրենդի ընկալման վրա։ Այս թեմայի շուրջ այսօր տաղավարում կխոսենք ինֆլուենսեր Դիանա Հարոյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Դիանա, ո՞րն է կարևորագույն չափորոշիչը, որ բրենդը պետք է առաջնորդվի ինֆլուենսեր ընտրելու հարցում։ Իր նպատակը, այսինքն ինչ նպատակով է ուզում աշխատել ինֆլուենսերի հետ, ինչ է ուզում կոմունիկացնել, ինչ տիպի լսարանի է ձգտում։ Դա միակ ամենակարևոր չափանիշն է, որով պիտի բրենդը առաջնորդվի որևէ ինֆլուենսերի հետ աշխատելուց առաջ, որտեղ շատ են ինֆլուենսերները։ Իսկ հետաքրքիր է բրենդները վերլուծում են, թե որ ինֆլուենսերի հետ պետք է աշխատեն։ Ես կարծում եմ, որ առաջ ավելի քիչ, ու քանի որ նաև ինֆլուենսերներն էին քիչ, պլյուս-մինուս նույն մարդիկ էին, ու բրենդերը կարծում էին, որ այ եթե X աշխատում է այս ինֆլուենսերների հետ, մենք էլ պիտի աշխատենք այդ նույն մարդկանց հետ, ամեն ինչ լավ կլինի։ Հիմա երբ ինֆլուենսերները շատ են, ընդ որում ինֆլուենսերները տարբեր տեսակների են բաժանվում։ Կան content creator-ներ, կան բովանդակություն ստեղծող մարդիկ, կան opinion leader-ներ կամ կարծիք ձևավորող մարդիկ, նրանք միշտ են եղել իրականում, ուղղակի նրանք էլ են սկսել content ստեղծել։ Չգիտեմ, կան իմիջային մարդիկ, որոնց հենց դեմքն է միայն կարևոր, եւ եթե այդ մարդու դեմքը միտեղ կա, ոչ մեկը չգիտենք այդ մարդը ով է, ինչ է, բայց եթե միտեղ կա, ուրեմն լուրջ է ամեն բան։ Այսինքն, քանի որ նաեւ առաջարկն է շատ ինֆլուենսերների կողմից, ըստ այդմ պահանջարկը պիտի լինի այլ ավելի գիտակից, ավելի բաշխված ու նպատակահեն։ Իսկ չեն առաջնորդվում, տեսնենք ում դիտումներն են ավելի շատ, նրան էլ կանչենք կամ նորից դիմենք։ Այո, մի պահ կար, երբ դիտումը դա միակ կրիտերիան էր, որով առաջնորդվում են, բայց հետո մարդիկ հասկացան, որ դատարկ դիտումը առանց օրինակ վճարունակության, օրինակ հասունության, օրինակ ինչ որ դասի կամ խավի պատկանելու, էլի բրենդից կախված իմաստ չունի։ Եվ այժմ իրականում չկա լավ կամ վատ ինֆլուենսեր, կա նիշա, կա այս կամ այն նիշայի ինֆլուենսեր։ Կախված նրանից թե մեր բիզնեսը որ նիշային է փնտրում, ըստ դրա պիտի ընտրի իր գործընկերոջը։ Այ ասում եք, որ նայում են թե որ ինֆլուենսերը, որ բրենդն է ներկայացնում եւ այլն, այդպես դիմում են։ Բայց մենք տեսնում ենք, որ ինֆլուենսերները մի օր կոսմետիկա են գովազդում, մի օր ինչ որ այլ ծառայություն, մեկ օր մեկ այլ ծառայություն, եւ արդյոք դա հակառակ էֆեկտին չի հանգեցնում, արդյոք ամեն ինչ գովազդող ինֆլուենսերին լսարանը վստահում է։ Ես լինելով երկու կողմում, այսինքն ես շատ ակտիվ գովազդատու եմ նաև շատ ակտիվ ինֆլուենսեր եմ այս պահին, լսարանը մեզ հետ կապվում է եւ ուզում է իմանալ մեր կյանքի մասին ամեն ինչ։ Իսկ քանի որ պարզվում է ինֆլուենսերները եւս սովորական մարդ են եւ կոսմետիկա են օգտագործում եւ հաց են ուտում եւ տարբեր ծառայություններից են օգտվում, շատ նորմալ է, երբ ինֆլուենսերը իր կյանքի տարբեր դրվագները բարբերաբար կիսում է։ Շատ ինֆլուենսերներ դա տարիներով անում են հենց այնպես, ուղղակի դա իրենց կոնտենտն է, այսինքն մի ժամանակ կար, որ ինֆլուենսերը արթնանում էր եւ դնում էր իր նախաճաշը, հետո դնում էր, որ տնից դուրս եկավ եւ մի խոսքով։ Հիմա իրականում այդպես չէ, հիմա ինֆլուենսերները եւս շատ ֆիլտրված են ցույց տալիս ամեն ինչ, բայց որպեսզի պատկերացնեք, եթե ինֆլուենսերը իր լսանի մոտ սիրված է եւ իր խոսքը հարգում են կամ իր կողմից ստեղծված բովանդակությունը սիրում են, ինչ էլ ցույց տա, եթե մենք չենք խոսում կյանքի հետ անհամատեղելի կամ վտանգավոր արգելված օրենքով արգելված բաներից, այլ առօրյա կենցաղային տարբեր բաներից կամ ծառայություններից, ինչ էլ ցույց տա, եթե նա ունի իր լսանի վրա այդ ազդեցությունը եւ նրա խոսքը եւ հարգված է եւ փորձված է եւ էլի ինչ որ տեղերում անցնում է, աշխատելու է։ Այստեղ տարբերություն չկա։ Մենք եւ սուրճ ենք խմում, եւ այո, շպարվում ենք, եւ բանկից ենք օգտվում, ինչպես բոլոր մարդիկ։ Ինչպես եք տեսնում ինֆլուենսեր մարքեթինգը 5 տարի հետո։ Ես կարծում եմ, որ ինֆլուենսեր մարքեթինգը արդեն տարիներ շարունակ օգնում է բիզնեսներին խուսափել գովազդային կուրություն կոչվող երևույթից, որովհետև մի ժամանակ այնքան շատ էր հենց սոցցանցերում այդ բուստ եղած կամ սպոնսոր դրված գովազդները, որ մենք ուղղակի սկրոլ ենք անում, իսկ երբ ինֆլուենսերի մոտ է ինչ-որ բան դրված, ընդ որում ինֆլուենսերների մոտ չի դրվում ուղիղ գովազդ, հեռուստատեսության համար նկարված գովազդ չի դրվում, մենք դնում ենք մեր կողմից ստեղծված, մեր բնական կոնտենտի մեջ ինտեգրացիաներ, այսինքն լավ, ես խմում եմ այս սուրճը, ես ուղղակի չեմ ասում սիթքոմերի նման, ինչ լավ սուրճ եմ ես խմում։ Ես գուցե պատմում եմ իմ սիրելի գրքից եւ կադրում կա սուրճը, որը ես իսկապես խմում եմ, շատ կարեւոր է դա, բայց անգամ եթե իսկապես ես չեմ խմում, բայց իմ լսարանի համար շատ թիրախային է այդ պրոդուկտը, օրինակ որևէ խանութ, որից ես չեմ օգտվում, բայց ես գիտեմ իմ լսարանի մարդուն լավություն կանեմ, եթե պատմեմ, էլի շատ նորմալ է որ պատմեմ։ Այսինքն ինֆլուենսերի մոտ հավաքված է որոշակի թիրախ, որը շատ ֆիթ է կամ շատ սազում է, շատ թիրախային է տարբեր բրենդերի համար։ Արդեն բրենդի պատասխանատվությունն է ինքը ում է ընտրում։ Ընտրել որևէ բլոգերի, որը քո արժեքներին չի համապատասխանում եւ ակնկալել արդյունք մի լսանից, որը քո արժեքները չէր կիսում։ Մի քիչ աբսուրդ է, նույնը իհարկե ինֆլուենսերն պիտի ունենա այդ պատասխանատվությունը, որ գովազդի այն բաները, որոնք իսկապես օգուտ են լինելու եւ իր լսանին, որովհետեւ ինքը երկու կողմի պիտի բավարարի։ Մի կողմից լսարանը, մյուս կողմից բիզնեսը, բրենդը կամ իր գործընկերը։
Իսկ օրինակ կան ընկերությունների մոտ այն գիտակցումը, որ եթե ինֆլուենսերը պարզապես ցույց է տալիս այդ սուրճը, ապա դա գովազդ է, ոչ թե դնում, գով քյանում եւ այլն։ Չէ, հավատացեք, առաջ իհարկե մենք չենք կարող խոսել այս մասին, բայց հիմա ես ինքս ունեմ գործընկերներ, որոնց հետ ունեցել եմ այնպիսի համագործակցություն, որ ուղղակի իմ story գովազդում այդ օրը երևացել է իրենց լոգոտիպը իմ հագուստի վրա կամ անցել եմ այդտեղ եմ եղել կամ օրինակ քարտը եղել, երևացել է քարտը գովազդի մեջ եւ ես ոչ մի բառ, ոչ մի տառ անգամ չեմ խոսել, այո, այսօր հատկապես մի քիչ մեծ բիզնեսները, որոնք մեծ թիմեր ունեն մարքեթինգային, շատ լավ հասկանում են անուղղակի ինտեգրացիայի իրական ուժը, ուղղակի, որովհետև ուղղակի ինտեգրացիաները մեզ վնասում են ինֆլուենսերներին եւ մենք կորցնում ենք հետևորդներ, որովհետև մարդիկ չեն ուզում անդադար լսել գովազդ, բայց եթե մարդը այդ գովազդը լսում է իրեն հաճելի կերպով, իրեն հաճելի միջավայրով մատուցված, նա գուցե չհասկանա, բայց իր ենթագիտակցականի խորը շերտեր անցնում է դա, ու այսօր այո, գուցե իմ բախտն է բերել, բայց մյուս կողմից ես էլ գովազդատու եմ, ես ինքս էլ երբեք չեմ ուզում, որ շատ ուղիղ ինչ որ բան ասվի, շատ ուզում եմ որ ինֆլուենսերը կապի իր կյանքի հետ, որևէ բանի հետ ասոցացնի եւ նոր պատմի, որ մաքսիմալ օրգանիկ գնա։ Ինչն եք համարում արդյունավետ համագործակցություն, որն է երկարաժամկետ հաջողության չափիչը։ Նորից նպատակը, այսինքն միշտ պիտի ելակետ լինի մեր նպատակը, ինչ նպատակ ենք հետապնդում, արդյոք նպատակը բավարարված է թե ոչ։ Նորից հետ գանք այն շատ դիտումներով եւ քիչ դիտումներով ինֆլուենսերներին։ Եթե իմ բիզնեսը ունի նպատակ, որ մաքսիմալ շատ մարդ պիտի իմանա այսինչ բանի մասին, ես պիտի ընտրեմ ինֆլուենսեր, որին մաքսիմալ շատ են նայում։ Եթե ես ուզում եմ, որ իմ բրենդի մասին կամ պրոդուկտի մասին իմանա որոշակի վճարունակության եւ տարիքի լսարան, ես պիտի ընտրեմ այն մարդուն, որը ունի թեկուզ 50 դիտում, բայց իմ ուզած սեգմենտում, իմ ուզած մարդիկ են այդ մարդուն նայում։ Այսինքն ամեն բան միշտ նպատակից է գալիս, ամեն ինչ։ Մենք միշտ պիտի հողում անենք նպատակին, երբ խոսում ենք արդյունքից, երբ խոսում ենք որևէ բանից, նպատակը ամենակուռ բանն է այս թեմայի մեջ։ Օրինակ ավանդական մեդիաները ունեն հստակ ստանդարտներ, պատասխանատվություն, ռեգուլյացիա։ Հետաքրքիր է ըստ ձեզ ինչն է սահմանում ինֆլուենսերների պատասխանատվությունը Հայաստանում, հատկապես սնունդ, ֆինանսական ծառայություն կամ այլ բան, որը պետք չի ավելի լայն հասարակություն իմանա դրա մասին, այդ գովազդի Ցավոք սրտի մենք ի տարբերություն մեդիայի ավանդական չունենք այդ կարգավորումը այլընտրանքային մեդիայի դեպքում, օրինակ նույն YouTube-ում ինչ է հնչում ոդկասթերի ժամանակ կամ Instagram-ում, TikTok-ում հավանաբար կկարգավորվի որևէ օր, այժմ թողնված է այդ ամենը ինֆլուենսերի խղճին ու ես ուզում եմ այս առիթը օգտագործելով, ձեր հարթակ օգտագործելով մեր հետևորդ մարդկանց, որոնք շատ ակտիվ են, շատ ավելի խելացի են հաճախ շատ ինֆլուենսերներից, խնդրել, որ պատասխանատվությունը մի քիչ իրենց վրա վերցնեն եւ ամեն խոսող գլխին բանի տեղ չդնեն, խնդրում եմ, որովհետև այսօր այնքան շատ են խոսող գլուխները, որ ամեն մեկի խոսքին հավատալ եւ ասել, այ, եթե Դիանան է ասել, ուրեմն ես այս կամ այն մի բանին կվստահեմ, շատ կոպիտ ու անհարգալից վերաբերմունք է առաջին հերթին ձեր անձերի նկատմամբ, որովհետև Դիանան շատ բան կարող է ասել, դուք ձեր քննադատական մտածողությունը միշտ Երևան բերեք, առաջին պլան դրեք, որովհետև կապ չունի որ ինֆլուենսերը, անգամ եթե դուք շատ սիրում եք այդ ինֆլուենսերը, միշտ կասկածեք այդ մարդու խոսքի վրա, գոնե մեկ անգամ ֆիլտրեք, որովհետև չկա որևէ ցենզ, չկա որևէ գրաքննություն մեր ոլորտում եւ ում խիղճը ինչ դիապազոն ունի, այդ դիապազոնի մեջ մարդը աշխատում է, դրա համար եղեք զգուշ, եղեք գիտակից եւ շատ ուշադիր եղեք, թե ինֆլուենսերը գլոբալ ինչ է խոսում։ Իհարկե ինֆլուենսերը կարող է մի օր մի բան խոսել, հետո 1 տարի անց իր կարծիքը փոխել, դա շատ նորմալ է, նորից հիշենք, որ ինֆլուենսերը սովորական մարդ է եւ սովորական կենցաղով ու կյանքով է ապրում, բայց ամեն դեպքում պիտի ուշադիր լինել, ինչ արժեքներ է թարգմանում իր հարթակում ինֆլուենսերը իր լսարանի համար։ Այդ համատեքստում օրինակ վտանգներ տեսնում եք, որ X ընկերությունը մշտապես աշխատում է մեկ այլ X ինֆլուենսերի հետ, ինչ խնդիրներ եք տեսնում։ Հա, այս իմ սիրելի հարցն է, ես այսօր նաև մեր պանելի ժամանակ էի այս հարցին անդրադարձա, որովհետև ես ինքս հանդիսանում եմ մարդ, որը չի ուզում հստակ ասոցացվել որևէ բիզնեսի հետ, նախ ես ունեմ իմ մեր սեփական բիզնեսը մենք ունենք, եւ ես շատ ուզում եմ միայն ասոցացվել մեր բիզնեսի, մեր ոլորտի հետ, բայց քանի որ ես նաև ունեմ պայմանագրով տարբեր գործընկերներ կոնկրետ ոլորտներից, ես նաև full էքսկլյուզիվություն չեմ դիտարկում որևէ գործընկերոջ հետ կամ ոլորտի, որովհետև ինձ կարևոր է առհասարակ լինել բոլորի գործընկերը, բոլորի տարբեր պրոդուկտներից գաղափար ունենալ, իմ լսարանին որևէ պահի ինչ որ ակտուալ է դա ներկայացնել, օրինակ
մի էլի օրինակ բերեմ իմ կյանքում պատահած, ես գուցե բանկերի հետ կապված, ես չունեմ էքսկլյուզիվ համագործակցություն եւ ամեն անգամ կոմունիկացնում եմ այն բանկի ասելիքը, որը այդ պահին չի խանգարում իմ մյուս գործընկերոջը եւ իմ լսարանի համար տեղին է։ Օրինակ, եթե ես խոսում եմ բիզնես պրոդուկտներից որևէ X բանկի, մյուս բանկի բիզնես պրոդուկտից չեմ խոսի, բայց օրինակ կխոսեմ ֆիզանձերի համար լիզինգից, որովհետեւ գիտեմ ակտուալ է։ Կամ մյուս բանկի, եթե լիզինգից այս բանկից խոսեցին, այն մյուս բանկը երբ որ դիմի B2C պրոդուկտից կխոսեմ, այսինքն իրար հետ մրցակից պրոդուկտներ չէ, բայց տարբեր բանկերի տարբեր ծառայություններից կխոսեմ, որովհետև ես ինքս էլ տարբեր բանկերի տարբեր ծառայություններից եմ օգտվում, առաջարկից կախված միշտ չէ, որ նույն բանկը բոլոր տեսակի ծառայությունների համար ամենալավ պայմաններն է տալիս եւ նույն կերպ մնացած կյանքի բաները Եվ այդտեղ վտանգը հետևյալի մեջ է, որ եթե որևէ օր այդ բրենդի հետ կապված ինչ-որ սկանդալ է լինում, դա պատահում է, հիմա բիզնեսում ամեն բան է պատահում, այդ ինֆլուենսերը ավտոմատ թիրախի տակ է հայտնվում եւ հակառակը, եթե մի օր ինֆլուենսերը որոշում է, որ ինքը պիտի ինչ-որ քաղաքական բանի մեջ խառնվի կամ ինչ-որ անադեկվատ խոսակցություն ունենա, ավտոմատ բրենդի հետ է ասոցացում այդ անադեկվատ խոսակցությունը, այո, ինչքան էլ երկարաժամկետ համագործակցությունները ավելի էֆեկտիվ են, բայց ագրեսիվ ասոցիացիան բրենդի ու ինֆլուենսերի իմ կարծիքով այժմ արդեն մի քիչ ժամանակավրեպ է, որովհետև անգամ սելեբրիթիները համաշխարհային աստղերը ինչ որ տարի աշխատում են մի X հայտնի բրենդի հետ, տարի նրանց հենց մրցակից բրենդի հետ են անում ինչ որ արշավ, եւ դա շատ ադեկվատ է, շատ նորմալ է։ Եվ վերջում հետաքրքիր է ինֆլուենսեր մարքեթինգն այսօր պարզապես տրենդ է, որի ուղղությամբ բիզնեսները գնում են, թե այնքան արդյունավետ է, որքան այն հիմա ներկայացվում է։ Ինֆլուենսեր մարքեթինգը վաղուց տրենդ չէ, վաղուց այն դարձել է գովազդային արշավի կարճաժամկետ կամ երկարաժամկետ էական չէ, շատ կարևոր մաս, որովհետև այսօր որևէ բան ինչ որ մարդկանց հասցնելու համար ամենաէֆեկտիվ, ամենաարագ ու լավ ճանապարհը իսկապես որևէ մեկի շուրթերով դա անելն է, որը ունի ազդեցություն այդ լսարանի վրա, որովհետև շատ տարբեր բաներ են։ Մենք մեր բրենդի էջում կարող ենք ունենալ կոմունիկացիաներ, կարող ենք միացնել գովազդներ, նկարել հարյուրավոր տեսահոլովակներ, բայց չստանալ այն արդյունքը, ինչ որ կստանանք որևէ X բլոգերի հետ համագործակցության արդյունքում, որովհետև այդ մարդը արդեն ունի հավատարիմ իրեն լսող, լսարան։ Ու այստեղ տրենդի հարց չէ, այլ ինչպես է որ կա արտաքին գովազդ, կա ավանդական մեդիան, լրատվամիջոցները, մի հերթական այլընտրանքային միջոց են դարձել է ինֆլուենսեր մարքեթինգը, որը ոչ թե թողնելու է ինչ-որ պահից իր տրենդային այդ ազդեցությունը, այլ հակառակը գնալով ավելի աճում։ Մենք նոր մեր պանելի ժամանակ խոսում էինք, որ ինչ մեծ բյուջեներ են ամեն տարի հատկացվում։ Մենք ինքներս մեր ընկերությունում, եթե օրինակ նախորդ տարի 15 միլիոն է եղել մեր բոլոր պրոյեկտների գովազդային բյուջեն միայն ինֆլուենսեր մարքեթինգի, այս տարի կրկնակի է, որտեղ մենք հասկացել ենք, որ ամենալավ կերպը հասարակության հետ շփվելու, բացի մեր սեփական պլատֆորմաները, դա օգտագործելն է այլ մարդկանց շատ տարբեր պլատֆորմաները ամենատարբեր շերտերին հասնելու համար, հատկապես եթե մասսայական պրոդուկտ է։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։